山田大使、審査員の皆様、お集まりの皆様、こんにちは。本日この会場にお越しいただきありがとうございます。Հարգարժան բարոն դեսպան, սիրելի մասնակիցներ եւ հյուրեր, ուրախ ենք ողջունել ձեզ այս դահլիճում։ Սակիհոդո, մինասան նի գորան իտադայտա նովա, Արմենիա-1 սարկյոք կանա, Շուշան Սարգսյանգա, 2011-նեն նո, Հիգաշի Նիհոն դայ շինսայի նո գիսեիշան նո մինասան նի սասագե, Նիհոն նո իչինիչի մո հայայի վկո ինոր, իկյոք ուդես։ Երկը, որը քիչ առաջ լսեցինք, Revive Japan, վերածնվիր Ճապոնիա ստեղծագործությունն է, որը հայացի կոմպոզիտոր և մեր այսօրվա ժյուրիի անդամ Շուշան Սարգսյանը նվիրել է Ճապոնիայի 2011 թվականի աղետալի երկրաշարժի զոհերի հիշատակին, Ճապոնիան արագ ապակինված տեսնելու հույսով և ցանկությամբ։ Սոշտե, գենզայի նիհոնդևա, սիզամաշի շիզեն սայգայգա հասեի շտեորի, ոգ մակատագա նակունատտե իմաս, կոկոդե, հիգայտե նակունարարետակատանի, իպտունկան, մոգտով սասագետայտո ումույմաս։ Եվ այսօր, երբ Ճապոնիան գրկին կանգնած է արհավիրքի առջև, այս դժվարին պահին ցանկանում ենք մեր զորակցությունը հայտնել և հոտնկայս մեկ րոպե լռությամբ հարգել զոհերի հիշատակը։